Գնդապետ Սոս, դեկտեմբերի 22-ից նաև Artflix հարթակում։ Ասեմ, որ ֆիլմի ռեժիսոր Հարութ Շատյան, երկրորդ ռեժիսոր Անի Միսակյան, ֆիլմի սցենարիստ Անի Մաղաքյան, կոմպոզիտոր Ռաֆի Ալթունյան, սաունդթրեքը երգել է Արսեն Սաֆարյանը։ Ֆիլմը գնդապետի մասին է, Արցախի եւ Հայաստանի Հանրապետության ազգային հերոս, որ տեղափոխվում է Միացյալ Նահանգներ։ Այս անգամ պատերազմ, բայց առանց զենքի։ Հերոսը պայքարում է հանուն ընտանիքի, հանուն հայրենիքի։ Ասեմ, որ շատ լավ նախագիծ է գալիս, ժողովուրդ ջան։ Կսիրեք, կարծում եմ, բոլորդ շատ-շատ։ Գնդապետ Սոսը հատուկ ձեզ համար Լոս Անջելեսից։ Շուտով։ Ֆիլմի գլխավոր հերոսը Հայաստանի եւ Արցախի ազգային հերոս է, Արցախի պաշտպանության մարտերի մասնակից, որը լուրջ պատճառներով ստիպված ժամանակավոր տեղափոխվում է Միացյալ Նահանգներ։ Ժամանակին հանուն հայրենիքի կռված հերոսն այստեղ պատերազմի է դուրս գալիս, այս անգամ ոչ թե ուժով ու զենքով, այլ մեծ հայրենասերին բնորոշ մտածելակերպով, բարձր դասելով ազգային արժեքները։ Գնդապետ, քո մասին է այս երգը, ես գիտեմ քո հոգու խոր վերքը, ու տված քո կռիվը դաշտում, թե ինչքան երկիրդ պաշտում։ Օտար երկրում ոչ փողը, ոչ էլ հարստությունը գնդապետ Սոսին չեն գայթակղում, քանի որ նա իսկական հերոս է, հայրենիքին ու ընտանիքին նվիրված անձնավորություն, որն անցել է բազում փորձություններ ու դժվարություններ, բայց երբեք չի ընկճվել, որովհետև սիրում է իր հայրենի երկիրն ու այնտեղ է տեսնում ընտանեկան երջանկությունը։ Քո ու քո նմանների կռիվը անիմաստ է։ Քո մտածելակերպի մարդիկ որ շատ լինեն, մենք հիմա Հայաստան էլ չենք ունենա։ Նրա կյանքի գլխավոր նշանաբանն է նվիրվել հայրենիքին ու ընտանիքին, եւ իսկական հերոսը որտեղ էլ լինի, մնում է հերոս։ Գնդապետ Սոսը, կապված լինելով հայրենի հող ու ջրին, ի վերջո վերադառնում է հայրենիք՝ ընտանիքին ամուր պահելու ու ազգային արժեքները պահպանելու համար։ Ֆիլմի գլխավոր պրոդյուսերը Սոս Կարապետյանն է, ռեժիսորը Հարութ Շատյանը, երկրորդ ռեժիսոր Անի Միսակյան, սցենարն Անի Մաղաքյանի, կոմպոզիտոր Ռաֆի Ալթունյան։ Դերասաններ Սոս Կարապետյան, Անժելա Սարգսյան, Գայանե Ասլամազյան, Արմինե Պողոսյան, Գնել Ուլիխանյան, Լուսինե Գասպարյան, Անահիտ Ադիկյան, Դավիթ Մարտիրոսյան։ Գնդապետ, քո մասին է այս երգը, ես գիտեմ քո հոգու խոր վերքը,